Успех построен на любви. Лебо Голд. Բարձրակարգ եւ հատնտիր ձավարեղեն Մարանիկից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Շիրակավյա, հարմարավետություն, հուսալիություն եւ ջերմ մթնոլորտ յուրաքանչյուր չվերթի ժամանակ։ Я не сладкий совсем, я созрел для решений. Притворяться устал от таких отношений. Натуральный во всем, и таким будет ужин. Я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин. Он черный, он горячий, он настоящий, он любимый. Любимый Лебо, мой кофе. Ողջույն Կարոլինա, ձեզ այցելել են Դավիթը եւ Վահանը, քաղցած չէին սպասում հաղորդման շրջանակներում։ Ինչպես է տրամադրությունը։ Դե, ձեր թույլտվության գանք ներս։ Կարոլինա, ես ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ մեր ուղևորությունը հոգացել է Շիրակ ավիաընկերությունը եւ ես գիտեմ, որ դուք նույնպես շատ եք ճամփորդում։ Շիրակ ավիան իրականացնում է դեպի Ռուսաստանի Դաշնություն կանոնավոր չվերթեր մի քանի քաղաքներ, այնպես որ կարող եք մուտք գործել Շիրակ ավիակետ.am կայք եւ այնտեղ գտնել ձեզ համար նախընտրելի տոմսեր։ Շատ հաճախ եմ մեկնում Երևան եւ միշտ Շիրակ ավիայի ընկերության ծառայությամբ օգտվում եմ առաջին ասեմ որ շատ ապահով շատ պրոֆեսիոնալ մասնագետներ են բացի դրանից մեր շատ լավ ընկերներն են Հրաշալի է որ մեր գործընկերները նույն մարդիկ են սա կապված մեր գործընկերների հետ իսկ հիմա շարունակենք Ինչով եք զբաղվում, որովհետև հետևելով ձեր սոցիալական էջերին ես հասկացա դուք պրոդյուսեր, դաշնակահարուհի, ոճաբան, հաղորդավարուհի, էլ ինչ կա, որի մասին տեղյակ չեմ։ Ну, առաջի կրթությամբ ես դաշնակահարուհի եմ, ավարտել եմ կոնսերվատորիա եւ դա իմ ասած ամենասիրված մասնագիտությունն է, որովհետև 16 տարուց ավել ես մենակ սովորել եմ դա երաշտական դպրոցը, ուսումնարանը, կոնսերվատորիա 5 տարի ու դա իմ սրտի խորքի ինչ-որ մի մասն է։ Չնայած որ հիմա չեմ զբաղվում զուտ պրոֆեսիոնալ դրանով, բայց միշտ սիրում եմ ուղղակի իմ համար հոգու համար նստել նվագել, դա ինձ համար sense պսիխոլոգիչկի sense разгрузка է։ Ինչպես հայտնվեցիք Ռուսաստանի Դաշնությունում։ Երևի ինչպես շատ բոլոր հայերը, դա 90-ականներն էին, դժվար պահեր են մեր հայրիս համար, դժվար տարիներ էր, ցուրտ, մութ, բոլորս գիտենք, ու ծնողներս որոշում կայացրեցին մեկնել Ռուսաստան, իմ հորքուրիս մոտ, քանի որ դժվար էր, իսկապես դժվար էր երեխա մեծացնել, դե ինչպես բոլորը երևի մեկնեցինք ինչ-որ ժամանակով, բայց ռուսի ասած все, что временно, то навсегда։ Ու արդեն 33 տարի մնակվում ենք Ռուսաստանում, սա մեծ դարձել է երկրորդ հայրենիք Բայց միշտ սիրում եմ շեշտել, որ ինչքան էստեղ ապրած լինենք, միշտ փորձում ենք մնալ հայ։ Այս պահին ինչ գործունեություն եք ծավալում, որն է ձեր ռեալիզացվելու վայրը։ Հիմնական որպես հաղորդավարուհի վարում եմ տարբեր համերգներ, հարսանիքներ, միջոցառումներ, դա իմ հիմնական գործունեությունն է, բացի դրանից որպես ոճաբան շատ եմ սիրում հագնվել ու օգնել կանանց սիրուն ձևով ներկայանալ։ Ու բացի դրանից մի փոքր հատվածք դա պրոդյուսերական Ճիշտ եք ասում, ամենից ճիշտ եք ասում։ Օգնում եմ մեր արտիստներին զարգանալ
իրենց մասնագիտության մեջ։ Ասացիք, որ զբաղվում եք հաղորդավարությամբ եւ մի շարք կորպորատիվ միջոցառումներ եք վարում։ Ովքեր են ձեզ դիմողները, ռուսները թե հայերը։ Հիմնական հայերը 90% դա մեր հայությունն է, քանի որ մենք չնայած մեր դաժան պատմությունը, ասենց ասած, մենք միշտ սիրում ենք ուրախանալ, մենք սիրում ենք շքեղություն, եթե հարսանիքը դա ուղղակի հարսանիք չի, ուտել խմելով, այլ դա ներկայացում է, բառին բուն իմաստով համերգային։ Դրա համար դա մեծ պատրաստում է ու հիմնական միշտ եմ աշխատել, սովորել հայերի հետ ու դա ինձ համար մեծ պարտանք է, որովհետև Ռուսաստանը գիտեք, որ մեծ է, ու այստեղ տենց ինչ-որ создать Կառուցել, ստեղծել, կառուցել ինչ-որ սենց կրուկ հայերի, դա կարծում եմ շատ կարևոր միսիա է բոլորիս։ Կարողացել եք ստեղծել դա։ Այո։ Եվ գոհ եք այն ամենից, ինչը որ արդեն կա։ Թե դեռ կառուցման եւ ստեղծման փուլում է գտնվում։ Չէ, կառուցված է, ուղղակի անդադար զարգանում ենք, այո, որովհետև մենք շատ տաղանդավոր ազգ ենք, այդ համապատմությունը մեզ դա ապացուցում է, համել նայելով ամենտեղ մենք տեսնում ենք հայկական ազգանուններ, արտիստներ, երաժիշտներ եւ այլն, ովքեր բարձր մակարդակի ներկայացնում է մեր արվեստը։ Ասացիք որպես ոճաբան, այսինքն ստիլիստ նույնպես հանդես եք գալիս, կա որևէ տեղ, որտեղ մարդիկ կարող են գալ, այսինքն որևէ գեղեցկության սրական որևէ սալոն, որտեղ կարող են գալ եւ դիմել ձեզ, ասել Կարոլինա, մենք ուզում ենք, որ մեր ոճաբանը լինեք դուք։ Անպայման մոտ կես տարի առաջ իմ մոտիկ ընկերուհուս հետ բացել ենք շոուրում գիշերային զգեստերի, երեկոյան զգեստների։ Գիշերայինը այլ բան է, երեկոյան զգեստների։ Երեկոյան զգեստների, որտեղ աղջիկներ կանայք կարող են գալ, ընտրել յուրաքանչյուր սիրուն զգեստ ու մենք օգնում ենք, դա էլ նոր ենք բացել, զարգացման էտապում ենք, բայց մինչև այդ ունեցել եմ երկար փորձ, մասնակցելով այստեղ ռուսական հաղորդմանների մեջ, մոդնի պրիգավոր, մոդնի սեզոնը, որպես ոճաբան, դա էլ եմ շատ սիրում։ Իսկ պրոդյուսերական աշխատանքի մասին հիմա խոսենք։ Ենթադրենք որևէ արտիստ ցանկություն ունի, որ իր պրոդյուսինգը անեք դուք։ Ինչ է պետք դրա համար, բացի տաղանդից։ Տաղանդ, այո, ճիշտ շեշտեցիք, առանց աստվածատուրս են տաղանդից, ոչ մեկս չեն կարող, ոչ մի պրոդյուսեր չի կարողանա օգնի, բացի դրանից աշխատասեր դու պետք է լինես, անպայման, պատասխանատու պետք է լինես, որովհետև ինչ-որ մի բարձունքի հասնելուն 24 ժամ պետք է աշխատել։ Շատերը գալիս են եւ պատրաստ են սկսել զրոյից, դա էլի լավ է, ուղղակի պետք է հասկանալ, որ դա շատ դժվար ճանապարհ է։ Մենք նայելով աստղներին, մենք ուղղակի տեսնում ենք, ասած աբլոշկեն, արդեն ռեզուլտատն ենք տեսնում ու չենք գիտակցում, թե ինչքան բաներից է արտիստը անցել, իսկ այդ իրոք շատ մեծ դա շատ մեծ աշխատանք է, որովհետև դա բացի դրանից, որ անընդհատ պետք է զարգանաս, պետք է սովորես, бывают взлёты и падения, դա պետք է գիտակցես հենց ամենասկզբում, պատրաստ լինես դժվարությունների։ Կարոլինա, եթե չեմ սխալվում, մենք մոտավորապես 80 կիլոմետր ճանապարհ ենք անցել, այո, որպեսզի 50 հուշում է Դավիթը։ Մենք 50 կիլոմետր ճանապարհ ենք անցել, որպեսզի մեր քաղցը հագեցնենք ձեր միջոցով։ Ինչ եք պատրաստելու այսօր մեզ համար։ Ես պիտի խոստովանեմ, որ տանը այդքան շատ ժամանակ չեմ անցկացնում, բնականաբար խոհանոցում ինձ տեսնել նաև ուղղակի հնարավոր չի, ասեմ ավելին, տենց էփել թափելու հետ, նիտոշ թե հավես չունեմ, բայց շատ եզակի դեպքերում ինչ-որ բան պատրաստում եմ, բայց այսօր կփորձենք ու ես
Շատ եմ ուզում, որ իմ մոտ ստացվի, քանի որ առաջի անգամ եմ այդ բնույթ Մենք նույնպես շատ ենք ուզում, որ ձեզ մոտ դա ստացվի։ Բայց հատուկ ձեզ համար գնացել եմ իմ ընկերուհու սրճարանը, որտեղ ես շատ հաճախ եմ լինում, այնտեղ շատ համով է, մեր շեֆ-պովեր Գևորգին խնդրել եմ ուղղակի ցույց տա այդ ռիզոտան, որը ես շատ եմ սիրում։ Նայել եմ ոնց է ինքը պատրաստում, իր մոտ շատ համով է դա ստացվում, ու հույսով եմ, որ այսօր մոտս կստացվի կրկնել։ Ռիզոտո եք պատրաստել մեզ համար։ Սև ռիզոտո սաղմոնով։ Հրաշալի է, գնումներ ունենք կատարելու, ճիշտ է։ Անպայման։ Ուր ենք գնալու։ Գնալու ենք էլի հայկական մեծ սուպերմարկետ, որը նոր է բացվել, դա մեր ընկերներն են, մի շատ լավ հայրենասեր ընտանիք, որի միսիան էլի զարգացնելը մեր հայությանը եւ այլն, եւ դա առաջի ամենամեծ սուպերմարկետն է Մոսկվայում։ Հրաշալի է, դե ես առաջարկում եմ այս պահին դադարեցնենք նկարահանումը, արդեն կհանդիպենք Բաքում խանութ գնալու ճանապարհին, համաձայն եք։ Շնորհակալություն։ Բայց հրաշալի հայերեն եք խոսում իրականում ասեմ, հա, իզուր պետք չի տենց մտածել, որ չէ, լավ չի եւ այլն, որովհետեւ դե ամեն դեպքում 33 տարի ապրում եք Ռուսաստանում, նորմալ է ինչ որ բառեր ռուսերեն ասել։ Մեկը կոմպլեքսներ ունեմ, քանի որ ես դե ռուսերեն շատ լավ եմ խոսում, ու ասենք սլավարնի զապասը ահագին է, ես կարամ սիրուն ձևով ներկանալ յուրաքանչյուր թեմայով։ Հայերենով դեռ չի ստացվում այդ ամենը։ Ստացվում է, վստահեցնում եմ, ստացվում է, համ էլ մի հատ շատ կարևոր բան, եթե ռիզոտոն լավ չստացվի, եթե չկա խոհանոցում, Գևորգին կխնդրին կպատրաստի կուղարկի, չէ՞։ Դանկին կվերի։ Վերջ, պայմանավորվեցինք։ Կարոլինա դեպի վերելակ տանող ճանապարհն անցնում է այս հրաշալի պատշգամբով, որտեղից բացվում է աննկարագրելի գեղեցիկ տեսարան դեպի անտառներ, շենքեր, սեփական տներ, որ թաղամասն է սա Մոսկվայի։ Սա Սկոլկովո թաղամասն է, սա կենտրոն չի, բայց համարվում է շատ благоприятный, ոնց ասեմ, թաղամաս, այստեղ շատ նոր շենքեր կան ու ինչու եմ ընտրել հենց այս ռայոնը, որովհետև այստեղ платная дорога как Վճարովի ճանապարհ։ Այստեղ նոր վճարովի ճանապարհ կա, դա շատ հարմար է, ուղղակի 10-15 րոպե ու ես Մոսկվայի կենտրոնում եմ։ Պարզ է։ Որքան ժամանակ է այստեղ եք ապրում։ Հենց այստեղ քիչ ժամանակ եմ ապրում, դեկտեմբերից, մինչև ապրել եմ մի քիչ ավելի հեռու, բայց հենց առաջի օրվանից շատ սիրել եմ այս տունը, այս թաղամասը ու ոնց շատ երկար ժամանակ արդեն այստեղ ապրածին են, տես տպավորություն։ Եվ այսպես եկավ այն պահը, երբ մենք պետք է տեղափոխվենք խանութ։ Մենք ձեզ մոտ եկանք տաքսիով։ Իսկ հիմա ինչպես ենք գնալու։ Մեքենայով։ Ում։ Քանի որ իմ մեքենայով, քանի որ Մոսկվան շատ մեծ է, առանց մեքենա ուղղակի անհնար է այստեղ ապրելը, նամանավանդ եթե ապրելակերպը իմ նման շատ ակտիվ է, առանց մեքենա հնարավոր չի, գնանք մեքենայով։ Որն է ձեր մեքենան։ Սա։ Որը։ Սա։ Սա, այո։ Հրաշալի մեքենա է, բայց անծանոթ։ Ինչ է մագնիշը։ Հիմա Ռուսաստանում ահավոր շատ են չինական ավտոներ, քանի որ կա դրան լիքը պատճառներ, եւ ես էլ մի տարի առաջ գնել եմ այս մեքենան, մինչև հիմա շատ գոհ եմ, ինքը ինձ թվում է շատ սազում է։ Այո։ Թույլ տվեք մեքենայի դուռը բացել ձեզ համար։ Եվ տեղափոխվելու ենք որ խանութ ասացիք։ Մենք գնում ենք հայոց տուն մեծ սուպերմարկետը, որը ուղղակի մի քանի օր առաջ է բացվել։ Պրեմիերա մեր եթերում։ Հայկական խանութը Մոսկվայում։ Խնդրեմ, մեզ բարի ճանապարհ։ Կարոլինա, մենք ձեր մեքենայի մեջ ենք, շատ հարմարավետ, եւ դուք ստիպեցիք Դավիթին ամրակապվել, իսկ դուք ամրակապված չեք եւ ասացիք, որ մտածում եք Դավիթի առողջության մասին։ Ինչ է դա նշանակում։ Արագ եք վարում, վատ եք վարում, ինչն է խնդիրը։ Մենք այսօր անկեղծ ենք, չէ՞։ Միշտ։ Ու ոնց կադրում է, տենց է կադրից դուրս։ Ուղղակի ես ունեմ այս предохранителը ու դներ չի հանում, որ չի ստիպում էլ է այդ անընդհատ այդ звук սիգնալը, որ շատ նյարդայնացնում է։ Իսկ Դավիթի կողմը չկա։ Ուղղակի զուտ, որ մեզ չխանգարի, ես իրան ստիպեցի։ Պարտադիր չէ Մոսկվայում երթևեկելուց ամրակապված լինելը։ Իհարկե պարտադիր է, ես էլ եմ շատ հազար ժամանակ կոչկում, ուղղակի չգիտեմ, ես ինձ ապահով եմ զգում, ստաժը սահակին շատ է, կարամ ինձ մեկ-մեկ թույլ տամ,
Երթևեկությունն ինչպիսին է Մոսկվայում, հեշտ է վարել այստեղ մեքենա։ Ինձ համար հա, որովհետև ճանապարհները լայն են, վարորդները շատ վեժլիվի են, զիջող են։ Հնարավոր բոլոր խախտումները արեցինք այս ընթացքում։ Ну, знаете, я не привыкла, когда меня берут параллельно интервью. Սովոր չեմ, որ պետք է նամանավանդ որ հայերեն եմ խոսում, ես մի քիչ մտածում եմ, ռուսերեն մտածում եմ, թարգմանում եմ, հետո նորը խոսում։ Եվ այդ ընթացքում անում եք երթևեկության կանոնների բոլոր խախտումները։ Եթե իհարկե դուք Հայաստանում եղած չլինեիք կամ շատ քիչ ժամանակ եղած լինեիք, ես այս հարցը ձեզ չէի տա, բայց հաղորդման այս հատվածում մենք միշտ մեր հյուրերին տալիս ենք այս հարցը, եւ դուք բացառություն չեք, որովհետեւ տեղյակ եք Հայաստանի, կարծում եմ, ամեն իրադարձությունից։ Ինչը կփոխեիք Հայաստանում, որպեսզի մարդկանց կյանքը մի փոքր ավելի լավը դառնար։ Можно на политические темы андрадорнать? Յուրաքանչյուր թեմային можно անդրադառնալ։ Ну, естественно, я бы сменила аппарат, потому что изначально կառավարություն, да, այմեր ասում է ռուսը շատ լավ ասացվածք ունի, рыба гниет с головы։ Ձուկը գլխից է հոտում։ Այո, եւ ուզում ենք փոխել պետությունը, մտածելակերպը, մարդկանց ապրելակերպը, մենք պետք է համակարգի մասին մտածենք իհարկե։ Ռուսաստանում լավ է ամեն բան այդ առումով։ Գիտեք, ինձ թվում է ընդհանրապես հենց չեն կարա կիսենք լավն ու վատի, կա լավ բար, կա վատ բար, բայց այսօրվա դրությամբ Ռուսաստանը ամենաուժեղ պետությունն է, նесмотря ни на что, որովհետև ունի համակարգ։ Հա, այդ համակարգան արտակարգ չի, կան լիքը բաներ, որ հանգամանքներ, որը այդքան էլ իդեալական չէ, բայց ընդհանուր կա համակարգ, որով մենք ապրում ենք ու հարմար է ամեն ինչ մարդկանց ապրելու համար։ Կարոլինա, ձեր քաղաքացիությունը միայն Ռուսաստանի Դաշնության է, թե դուք նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք։ Ռուսաստանի, բայց դա զուտ նրանից է, որ ազատ ժամանակ չեմ ունեցել հայկական քաղաքացիություն հանելու, բայց անպայման ցանկությունը ամեն դեպքում կա։ Իհարկե։ Շնորհակալություն, Կարոլինա։ Մեր զրույցը կշարունակենք արդեն Հայոց տուն խանութում գտնվելու ընթացքում։ Շնորհակալություն։ Կարոլինա, մենք արդեն գտնվում ենք խանութի դիմաց, խանութ անվանել սա իհարկե չի կարելի, հիպերմարկետի առաջին հարկում է գտնվում, այն հատվածը, որտեղից մենք պետք է գնումներ կատարենք, փուչիկները դեռ վկայում են այն ամենի մասին, որ այն նորաբաց է, եւ ամենահետաքրքիրը, որ ինձ զարմացրեց, դա հայկական պետհամարանիշով մեքենան է անմիջապես խանութի դիմաց կանգնած, առաքումը կատարվում է հավանաբար Հայաստանից, ցամաքային ճանապարհով։ Ոչ միայն ցամաքային ճանապարհով, նաև սամալյոտներով, ամեն ձևով ստեղ ներկայացված է հայկական մթերքներ ու ոչ միայն։ Երբ արդեն մեր դրոշի երանգույնից Երագույնը դա տրիուգոլնիկն է, իսկ երագույնը դա երագույնն է։ Մենք հասկանում ենք, որ սա փոքրիկ Հայաստանն է Մոսկվայում։ Արմյանսկի դոմ, այսինքն հայոց տուն անվանումը, եւ ասացիք, որ նաեւ ծանոթ եք այն մարդկանց հետ, ովքեր որ հիմնել են այս ամենը։ Ճիշտ է։ Շատ հարազատ ինձ ընտանիքը, որը Ահա։ Բարև ձեզ։ Մենք արդեն գտնվում ենք ամենահայկական հատվածներից մեկում Մոսկվայի։ Շնորհակալություն ձեզ ձեր շատ կարևոր գործի համար։ Այստեղի հայրենակիցներին կարողանում եք ապահովել հայկական մթերքներով եւ ոչ միայն մթերքներով, այլև կոլորիտային ամեն ինչով։ Անդրադառնանք գնումներին։ Այո։ Ինչ ունենք գնելու։ Ես արդեն ասացի, որ որոշ մթերքներ ես արդեն գնել եմ, Այո։ Բայց տեղ կա Մեզ անհրաժեշտ է, որ մեզ պետք է եթե չեմ սխալվում, սոխ, սխտոր, ցիտրոն, նույն ինքը ռոզմարին, պանիր, պարմեզան, պարմեզան կա, բայց հայկական խանութում։ Ստեղ կա ամեն ինչ, ինչ որ մենք ուզենք։ Հրաշալի է։ Ես արդեն տեսնում եմ ռոզմարին, սա մեզ Դա նույնպես հայկական է։ Այո։
այստեղ սաղ կանաչիների տեսականիչները ներկայացված են։ Իսկ կարող ենք շեղվել մեր ընդհանուր մենյուից եւ վերցնել նաեւ ամենահայկական բաստուրմա, սուջուխ։ Չշեղվել ընդհանրապես չենք կարող, որովհետև եթե մենք հայերս ընտանիքով նստում ենք սեղանի շուրջ, կարծում եմ ուղղակի ինչ-որ մի բլյուդայով չենք եզրափակվում, որովհետև պետք է լինի բաստուրմա, պետք է լինի սուջուխ, պետք է լինի կանաչեղեն եւ այլն եւ այլն։ Մենք ստեղ ենք, ուրեմն այսօր բացի մեր մենյուից պետք է վերցնենք հայկական համով մթերքներ։ Կարող եք առհասարակ տան համար գնումներ նույնպես կատարել, որովհետև մենք վերջում կարող ենք վճարել ձեր փոխարեն, եթե ցանկություն ունեք իհարկե։ Ես տեսնում եմ սոխը եւ սխտորը շատ հարմար տեղադրված է, կարող եք դուք դա վերցնել։ Ես գնամ գինի ընտրելու եւ արդեն Սպիտակ չոր գինի։ Սպիտակ չոր գինի, շատ բարի, հուսամ կգտնեմ, այդքան էլ դժվար չի լինի։ Մենք արդեն կհանդիպենք երևի թե դրամարկղի մոտ, համաձայն եք։ Հանդիպում ենք այնտեղ։ Շնորհակալություն։ Եվ այսպես հասանք դրամարկղի մոտ, վերցնում ենք ամենահայկական մթերքները, ծիծակ հայկական, վարունգ, տանձ, բոլորը, ինչպես հասկացա, Հայաստանից ուղիղ չվերթով հասել են այս խանութ, ճիշտ է։ Հայոց տուն կոչվում է խանութը։ Հայաստանի համն ու հոտը հենց է։ Հայաստանի համն ու հոտը, այո։ Ոնց ասեցինք, չկարողացանք եզրափակվենք ուղղակի այն մթերքներով, ինչ որ մեզ պետք է այսօրվա բլյուդայի համար, բաստուրմա, սուջուխ, լավաշ, կոֆե, սուրճ, Կոֆե սուրճ, ահա։ Թեյ չայ։ Թեյ չայ։ Եվ այսպես մեր ընդհանուր գնումները, Ահա։ որքան են կազմելու մենք։ Ձեր ընդհանուր գնումը 10,300 ռուբլի կա։ 10,300 ռուբլի է կազմում մեր ընդհանուր գնումների չափը եւ առաջարկում եմ, որպեսզի մենք վճարենք ձեր փոխարեն, Կարոլինա, համաձայն եք։ Համաձայն ենք։ Շատ բարի։ Բարեբախտաբար մենք ունենք ռուբլի եւ այսպես 10,500 ռուբլի, ահա, խնդրեմ։ Մենք նույնպես շնորհակալ ենք։ Թույլ տվեք օգնել ձեզ, Կարոլինա, դրանք ծանր են, բայց կարող եք նաև կատարել մի շարք այլ գնումներ, կենցաղային ինչ-որ բաներ կարող եք գնել, չգիտեմ, այստեղ վաճառվում է թե ոչ, կան կենցաղային ապրանքներ այստեղ։ Կենցաղային что-то։ Հասկանա, հուշանվերներ։ Հուշանվեր։ А что так можно было? Դե ես ձեզ նախորդ զգուշացրել էի, բայց դուք։ Մի վարքյան, երկրորդ դուբլ, ես գնացի։ Խնդրեմ, գնացեք, ինչ եք բայց ուզում։ Ինչ եք բայց ուզում։ Դեռ անգամ նայեք ինչեր կա։ Հայաստանի ornamentikայով սումոչկեք կա, բրոշկաներ կա ու անգամ երեխաների համար, хотя ես չէի ասի միայն երեխաների համար, որովհետև սա շատ սիրուն է։ Ինչ եք նախընտրում։ Ինչ եմ նախընտրում։ Եվ Երևի նախընտրում եմ հենց այս կուկլան, գիտեք։ Շատ բարի։ Տվեք, ես գնամ դրամարկղը, իսկ մենք արդեն կհանդիպենք ձեր բնակարանում։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա մայոնեզն ունի ընդգծված նուրբ համ, ուստի այն կարելի է օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս։ Ցանկացած աղցան սլաբադա մայոնեզով կդառնա նուրբ եւ համեղ։ Սլաբադա բուսայուղերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչեստվո 20 թվականի հետազոտության արդյունքների, սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել բարձր կարգի ձեթերի կատեգորիա։ Շատ որակով ապրանքանիշ է, խորհուրդ եմ տալիս միշտ օգտվել։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղենը, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե դրանք փաթեթավորված են գեղեցիկ, մաքուր եւ տեսականին շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մառանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։
Ինչպես նաև նորույթ, ապակե փաթեթավորմամբ կարմիր աղացած կծու պղպեղ, կարմիր աղացած քաղցր պղպեղ, սև աղացած պղպեղ եւ սև հատիկավոր պղպեղ շատ հարմար տարայով, որը հնարավոր է աղալ ցանկացած կերակրատեսակի վրա։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է, շատ որակով է, իսկ ամենակարևորը շատ համեղ։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, մառանիկ։ Ներկայացնեմ Լեբո սուրճի աղացած տեսականին, որը մշակվում եւ աղացվում է հատուկ տեխնոլոգիայով։ Հատիկավոր էսպրեսո սուրճի սիրահարները գնելիս ոչ միայն հաճելիորեն կզարմանան բավականին մատչելի գնով, այլ նաեւ համային եւ որակական բարձր հատկանիշներով։ Տորաբիկա ընկերությունն առաջարկում է 3-ում քրիմի լատե սուրճը, որն առանձնանում է քիմքին հաճելի նրբահամությամբ եւ անկրկնելի համով։ Coffee Joy թխվածքաբլիթը իր արտադրման տեխնոլոգիայի եւ հատուկ բաղադրիչների շնորհիվ ունի անկրկնելի բույր եւ համ։ Լեբո սուրճ 3 աշխարհամասերից։ Կարոլինա, մենք արդեն վերադարձանք խանութից, դուք կրկին զգեստափոխվեցիք, զինվեցիք ձեռնոցներով եւ մեր առջեւ դրված են բոլոր բաղադրիչները, որոնցով պետք է պատրաստենք այսօրվա ռիզոտոն։ Ես նշեմ դրանց անունները։ Կլոր բրինձ, սերուցք, ռոզմարին, այո, սոխ, սխտոր, պարմեզան պանիր, ձուկ, գինի սպիտակ եւ թանաքաձկան թանձրուկ։ Այո։ Դա այն նույն սոուսն է, որը դուք պատրաստվում եք օգտագործել։ Սկսենք, ինչից ենք սկսում։ Սկսում ենք բրինձ լվանալուց։ Սա հատուկ սորտ է բրինձի, արբորիո կոչվում է, սրեդնի զիրնիստի, ոչ մանր, ոչ խոշոր, եւ դա ոնց որ մնացած սորտերը բրինձի պետք է անպայման լավ սառը ջրի տակ լվանալ։ Կարոլինա, դուք նշեցիք, որ խոհանոցում շատ չեք լինում։ Ես ուզում եմ հասկանալ, ինչպես եք հագեցնում ձեր քաղցը, ով է հոգում այդ հարցը ձեզ համար։ Քանի որ իմ ապրելակերպը, ասենց ասած, միշտ կապնված է ելույթների հետ, դա շատ հաճախ լինում է սրճարաններում եւ ընդեղ էլ ոնց որ հագեցնում եմ, ասած դες, բայց չէ, իհարկե տանել եմ պատրաստում, քանի որ երկու հատ դուստր ունեմ, չնայած որ իրենք շատ ինքնուրույն են, կարան նաև իրենք իրենց պատրաստել, ես էլի կամ պատվիրում եմ իրենց, կամ եթե ունեմ ժամանակ, ես եմ պատրաստում, բայց դա իհարկե ռիզոտո չի, քանի որ իրանք չեն սիրում, որպես հայ երեխա, ինչ են սիրում, մակարոններ, ճաշիկներ, կարտոշկա ժարիկ։ Իսկ դա շատ հեշտ է պատրաստել։ Որն է ձեր ամենասիրելի հայկական ուտեստը։ Ոյ, գիտեք ինչ եմ սիրում։ Ինչ եք սիրում։ Սիրում եմ տոլմա, շատ եմ սիրում։ Մամայի սարքած տոլմեն եմ սիրում խաղող թփով։ Սիրում եմ Սևանի իշխան։ Գուրման եք, այո։ Եվ Գուրման չէ, գուրվում են այս դեպքում։ Գուրվում են, звучит красиво։ Մինչև քամվի մեր բրինձը, մենք կկտրատենք սոխը ու կփորձենք չլացել։ Դե փորձեք։ Այդքանն էին ամենասիրելի հայկական ուտեստները, թե էլի կան, որոնք հիմա չեք հիշում։ Չէ, լիքն են, շատ եմ սիրում գարան խորոված, հայկական ձևով սարքած, շատ եմ սիրում խաշ։ Տիպիկ հայկական խոհանոցի սիրահար եք։ Նշեցիք, որ դուստրեր ունեք։ Այո։ Նրանք որտեղ են սովորում, ինչով են զբաղվում։ Դպրոցում են սովորում։ Հայկական, ռուսական։ Ոչ, ռուսական, բայց հայերեն խոսում են, քանի որ ինձ համար դա շատ կարևոր է։ Մի քիչ նաև կարդում են, քանի որ մենք ստեղ Մոսկվայում ունենք հայկական դպրոցներ, կիրակի օրերը առաջ գնում են եւ շատ կար ժամանակում կարողացան ոչ մեն ավելի լավ խոսալ հայերեն, նաև գրել ու կարդալ։ Դա ինձ համար շատ կարևոր է։ Իմ մամաս բարի խումբ ունի, բարի դասատու է, հայկական հենց։ Դե համար տենց հայկական ոնց որ մթնոլորտը էլի անպակաս է մեզանից, ոնց որ ինձանից, սենց ասած։ Ազգային տարանջատումներ չկան։
երեխաների հետ կապված։ Ոչ, փառք Աստծո, նման բան հիմա չկա։ Երբ որ մենք էինք փոքր, դա 90-ական թվականներն են, այդ վաղ մի քիչ ավելի sense ոնց որ դաժան էր, բայց հիմա չէ։ Էլ չասած, որ ահագին շատ հայ զավակներ, հայ երեխաներ կա, ու դա շատ լավ է։ Իրենց դասարանում շատ կան հայեր, իրանք շփվում են, ու դա շատ լավ է։ Ու մնացած ազգերի հետ էլ նաև։ Կարոլինա, Հայաստանում, Երևանում գործունեություն ծավալում եք, թե ոչ։ Անպայման, ես շատ հաճախ եմ էլի ասեմ, մեկնում Երևան, շատ եմ սիրում իմ քաղաքը, չնայած որ 30 տարի ավել ես ապրում եմ ստեղ, բայց շուշուտ գնում եմ ու միշտ ամեն անգամ գալով ես զգում եմ, որ սա է իմ հայրենիքը, սա է իմ հարազատ քաղաքը, չնայած որ երկար ժամանակ չեմ ապրել, չեմ սովորել, չեմ աշխատել, մենակ տենց մի շաբաթով եմ գնացել, արձակուրդներին եմ գնացել, բայց я там своя։ Այնտեղ ձեզ զգում եք ձեր ապսեի մեջ։ Ինչ գործողություններ ունենք այս պահին կատարելու։ Հիմա մենք կտրատում ենք սոխը, մեզ պետք է դա տապակել, որից ոչ շատ մանր, ոչ խոշոր։ Խորանարդաձև կտրատում ենք սոխը, այնուհետև դա տապակելու ենք։ Տապակելու ենք ձեթով եւ մի քիչ կարագով անպայման։ Այլ գործողություն այս պահին չունենք, ճիշտ է։ Ես առաջարկում եմ դադարեցնենք նկարահանումը, հետո մեր հեռուստադիտողներին կմիանանք արդեն այն ժամանակ եւ կավելանան մեր գործողությունները։ Համաձայն եք։ Այո։ Շատ բարի։ Կարոլինա, իհարկե դուք վստահեցնում եք, որ ձեզ մոտ այնքան էլ լավ չի ստացվում խոհանոցում գործելը, բայց փաստորեն դա այդքան էլ այդպես չէ, որովհետեւ դուք շատ արագաշարժ եք եւ մենք նույնիսկ չհասցրեցինք այս ընթացքում նկարահանել, թե ինչեր ավելացվեցին թավայի մեջ։ Ես հիմա ասեմ, պատրաստում եք սոխարածը, ընթացքում ավելացրեցիք նաեւ բրինձը, ընթացքում ավելացրեցիք ռոզմարինը։ Հիմա սպասում ենք մինչեւ այն կեփվի, ճիշտ է։ Հա, գինին մի քիչ պետք է ցնդի, որից հետո մենք ավելացնենք արդեն գինի եք ավելացրել։ Այո, սպիտակ չոր գինի, որից հետո արդեն մենք ավելացնենք նախապես պատրաստված հավի բուլյոն։ Հավի արգանակը։ Այո, ջրի տեղը մենք հենց այդ ձեր ասածն ենք ավելացնում։ Հիմա ավելացնում եք նաև սխտոր։ Այս ամենը պետք է թողնենք, որպեսզի այնքան եփվի, մինչև ջուրը դուրս գա, այո։ Այսինքն գինին, մեր պարագայում ջուր չկա, բացարձակ ջուր չենք օգտագործում։ Իդեպ խոսելով ջրի մասին, գաղտնիք չէ, Մոսկվայում խմելու ջուրը բավականին մեծ պրոբլեմ է եւ հատկապես հայերիս համար, ովքեր սովոր են ծորակը բացել եւ թարմ ջուր վայելել։ Դուք ինչպես եք դա անում։ Շշերով Այո, կուլերներով, շշերով ստիպված ենք առնել ջուր խմելու, պատրաստելու համար, որովհետև մենք այդ առավելությունը չունենք մեր հայրենիքի ջուրը խմելու։ Թանկ է կյանքը Մոսկվայում։ Ինձ թվում է, որ հիմա ամենտեղ է թանկ է կյանքը, ուղղակի բոլորը իրան սահմանը ունի։ Կարծում եմ ավելի շատ այո, քան թե ոչ։ Բայց կա կարծրատիպ, ճիշտ է, այո։ Կա կարծրատիպ, որ Մոսկվա շատ հեշտ է աշխատել մեծ փողեր, բայց ոչ, Մոսկվա լինի, Երևան լինի, Լոս Անջելես լինի, կամ ուղղակի փոքր ինչ-որ քաղաք լինի, մեծ գումարներ կամ ընդհանրապես գումար աշխատելու համար պետք է նաև ահագին ժամանակ, էներգիա ծախսես։ Դա ամենտեղ նույնն է։ Միջինում որքան գումար է անհրաժեշտ ամսական, որպեսզի կյանքը Մոսկվայում գոնե միջինից մի փոքր բարձր լինի։ Դժվար է ասել, որովհետև у каждого свои мерки։ Օրինակ ես շատ եմ սիրում փող ծախսել, ես շատ եմ գնում շորեր եւ այլն կոսմետիկաներ, ես սիրում եմ շատ ծախսել իմ վրա, իմ համար դա ուրիշ գումար է, բայց մարդ կա, որ այդքան չի ծախսում հագուստի վրա, չգիտեմ, սրճարանների վրա եւ այլն տանն է պատրաստում։ Իր համար ուրիշ գումար է, դժվարանում եմ ճիշտ ասած պատասխանել այդ հարցին։ Պարզ է, Կարոլինա, ես կխնդրեմ, որպեսզի ձեր պատրաստած ուտեստի համար որոշեք անուն, որովհետև երբ մենք անցնենք արդեն այն համտեսելուն, պետք է անվանակոչենք ձեր պատրաստած ուտեստը։ Հիմա դուք ավելացնում եք հավի արգանակը, որից հետո կրկին պետք է թողնենք, որպեսզի այն եփվի։ Իսկ այդ ընթացքում ինչ գործողություն ունենք։
Ամենակարևորը այս ռիզոտան պարտադիր պետք է մինչև վերջ չփվի, al dente աստիճանին, այո, դա ամենակարևորն է ռիզոտային պատրաստվելու ընթացքում։ Ինչ գործողություն ունենք հաջորդիվ։ Մենք մինչ բրինձը խաշվի, մենք կպատրաստենք սաղմոնը, Սամոնի համար պատրաստվելու կարծում եմ ոչ մեկի համար դա գաղտնիք չի, ուղղակի աղենք անելու, որից հետո երկու կողմից ձեթի մեջ տապակենք, երկու կողմից մի 5 րոպե։ Առանձին թավայի մեջ։ Այո, առանձին թավայի։ Հետո ավելացնելու ենք նաև։ Հետո մատուցում ենք ուղղակի իրար հետ, չենք ավելացնում։ Իրար հետ դա տենց այդքան է կապ չունի, դա ստացվում է ոնց որ основной блюдо եւ гарнир։ Հիմնական ուտեստ եւ խավարտ հայերեն։ Այսօր լիքը նոր հայկական բառեր կսովորեմ։ Դե ես պետք է խնդրեմ այս պահին ընդմիջենք նկարահանումը, այնուհետև վերադառնանք մեր հեռուստադիտողներին, ցուցադրենք թե ինչ արդյունքի հասան։ Կարծում եմ դա արդեն վերջնական փուլը կլինի, չէ՞։ Դա մնում է ավելացնենք սև կարակացիցան, չռնիլիցան, պանիրն ենք եւ սլիվկեն։ Մեր ռիզոտոն Ես ցույց տամ սա մեր հեռուստադիտողներին։ Թանակաձուկ հայերեն սա անվանում են թանակաձուկ, թանակին բավականին նման է, թանակամանի տեսքել ունի կարծես թե ամանը։ Դե կհանդիպենք մեր արդեն հաջորդ փուլում նկարահանման, համաձայն եք։ Այո։ Շնորհակալություն։ Աղը հայավարի շատ ենք անելու։ Հայրս սիրում են չէ շատ աղ ու քաղցր ավելացնելու, բայց ես չէ, ես աղ ուտելիք չեմ սիրում ճիշտն ասած, բայց այսօր կփորձեմ նենց անել, որ ձեր դուրը գա։ Մեր դուրը ամեն ինչ գալիս է, տենց շատ զոհողությունների պետք է գնալ մեզ համար, մենք ամեն ինչ էլ ուտում ենք, v principi, էլի։ Սկզբունքորեն մենք ամեն ինչ ուտում ենք։ Վերջում նույնը կկրկնենք, կարևոր է։ Հաստատ։ Ասում վերջը լավ է լինի։ Okay։ Կարոլինա, կարծես թե գալիս է վերջին եւ ամենապատասխանատու պահը։ Երբ որ մենք կներկենք մեր ռիզոտան։ Եվս մեկ անգամ հիշեցնենք ինչով ենք ներկում։ Չիրնիլը կարակատիցը։ Թանակաձկան, թանձրուկով կամ սոուսով։ Քանի գտալ է անհրաժեշտ։ Մի գտալ կավելացնենք, հետո գույնից արդեն կհասկանանք, պետք է ավելացնել, թե ոչ։ Ցանկություն չունեք վերջնականապես Հայաստան տեղափոխվելու եւ ձեր բուրըն գործունեությունը այնտեղ ծավալելու։ Գիտեք ինչքան հարցազրույցերի պատասխանում եմ, միշտ խուսափում եմ այդ հարցով, որովհետեւ իհարկե ցանկությունը շատ մեծ է, ուղղակի շատ ստիպողական ֆակտոր կա, որը մենք ստիպված ենք, շատ ստիպողական ֆակտոր կա, որը բռնում է մեզտեղ, դա ուսումն է, դա աշխատանքն է, դա երեխաներն են, ծնողներն են եւ այլն եւ այլն։ Բայց կարծում եմ յուրաքանչյուր հայը, որ ապրում է հայրենիքից դուրս, երազում է եւ սպասում է այն օրվա, երբ որ մենք բոլորս կվերադառնանք մեր տները։ Դուք սպասում եք եւ երազում եք այդ պահի մասին։ Ճիշտ է, թե ոչ։ Այո, ուղղակի այն փաստը, որ ես ունեմ փառք Աստծո հնարավորություն շատ շուտ մեկնել Երևան երեխաներիս տանել, դա ոնց որ ինձ մի քիչ հանգստացնում է։ Ծնողները որտեղ են ապրում Երևանում։ Ոչ, ծնողներս պապաս ցավոք սրտի մահացած է, մամաս ապրում Ուլիանոս քաղաքում։ Մենք խոստացել էինք մեկ թեյ գտալ ընդամենը սոուս ավելացնել, բայց արդեն երրորդ գտալը ես հասկացա, որ ավելացրեցիք։ Նաև այս ընթացքում պետք է տապակենք ձուկը։ Այո։ Ծովամթերքի սիրահար եք։ Շատ, ես մոտ 4 տարի ընդհանրապես միս չեմ կերել։ Ինչու։ Ուղղակի չեմ ուզել, այստեղ չկա ինչ-որ, չգիտեմ, վեգանցկի կամ ինչ-որ ռելիգիոզնի պատտեքստ ընդհանրապես, ուղղակի պաս է պահում, կակաբիչն տարիներ շարունակ, եւ պասի դուրս եկա ու էլ չկուչուզեցի միս ուտել։ Հետո արդեն 4 տարի անց արդեն հասկացա, որ չէ, օրգանիզմս արդեն ուզում է։ Ամեն ինչ շատ հեշտ է։ Չէի ուզում, հիմա սկսեցի ուզել եւ շարունակում եմ։ Այո, մենք հիմա պետք է ավելացնենք։ Ինչ էր դա։ Սերուցք։ Սերուցք, այո։ Գնդիկավոր սերուցք։ Գնդիկով, չէ, ուղղակի 33%-անոց է դրա համար։ Թողնելու ենք նրան հանգիստ իր համար եփվի։
եւ մենք անցնենք ձկան տապակմանը։ Հա, մենք արդեն անցնում ենք երկու կողմից։ Ուղղակի ձեթի մեջ արել ենք միայն աղ վրան եւ դնում ենք ձեթի մեջ, որպեսզի ընդամենը 2 րոպե տապակվի, այո։ Այո։ Մատուցման հատուկ ձև կա, Կարոլինա։ Անպայման։ Ինձ համար ընդհանրապես շատ կարևոր է, ոնց եմ ես ուտում, չգիտեմ, դա կարա լինի նախաճաշ, ինձ համար անպայման շատ կարևոր է սիրուն ափսեներից ուտել, սիրուն մատուցմամբ ուտել։ Ես անգամ ինչքան էլ սոված լինեմ, եթե սիրուն ձևով, սիրուն ափսեներով չի մատուցեմ, ես կարող եմ հրաժարվեմ ու չդեմ։ Դուք ինքներդ էլ ձեզ համար երբ պատրաստում եք, անպայման պետք է գեղեցիկ ձևավորված լինի։ Էսթետիկ։ Այստեղ գալիս է ձեր արդեն 5-րդ մասնագիտությունը, ոճաբան չէ, 5 մասնագիտություններ, եթե չեմ սխալվում, հաշվել ենք։ Իսկ պանիրը ինչի համար է այնտեղ լքված, դրված։ Մենք իմ անպայման վերջում պետք է ավելացնենք պարմիզան։ Մենք այլ գործողություն չենք ունենալու ընթացքում, Կարոլինա։ Մեզ մնում է միայն սպասել, որպեսզի ռիզոտոն երբվի եւ ձուկը մի թեթև ջերմային մշակում անցնի։ Այդ դեպքում ես կխնդրեմ ձեր թույլտվությամբ հանդիպել արդեն սեղանի շուրջ, խնդրում եմ չմոռանալ անվանման մասին։ Անպայման։ Կարոլինա, մինչ նկարահանումը դադարեցնել է, ես ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ հաղորդումը Կենտրոն հեռուստաընկերությամբ եթեր գնալուց անմիջապես հետո կարող եք մուտք գործել Չէին սպասում .am կայք, որտեղ տեղադրված են մեր բոլոր հաղորդումները, եթեր գնալուց անմիջապես հետո ձեր հաղորդումը նույնպես այնտեղ տեղադրված կլինի, կամ կարող եք մեզ հետևել մեր Facebook-յան, Instagram-յան, TikTok-յան, Telegram-յան եւ YouTube-յան հարթակներում, որտեղ նույնպես տեղադրված են մեր բոլոր հաղորդումները։ Սիրով կդիտեմ։ Շնորհակալություն։ Բայց խոստանում եք, չէ, որ կդիտեք։ Խոստանում եք, չէ։ Դե իմը կդիտեմ հաստատ։ Մնացածներին չեք հետևում։ Չէ, քանի որ դուք եկել եք, ես արդեն ասացի, որ շատ իմ մտերիմ ընկերների մոտ էլ նաև պետք է հյուր գնաք, մեծ սիրով կնայեմ։ Դե կարևորը որ խոստացաք։ Չեք հետևում, այսինքն մեր Instagram-յան էջին, բայց հիմա արդեն գիտեք, չէ։ Follow եղել եք։ Հա? 10 րոպե առաջ։ Ֆանտաստիկ։ Իսկ ուշադրություն դարձնում եք առհասարակ այդ Instagram-յան կյանքին եւ այլնին եւ այլն։ Հո, իհարկե, Instagram-ը հիմա ինչ է դարձել։ Այդ մեր ոնց որ վիզիտնի կարտեչկա լինի, եթե դու արվեստի մարդ ես, ընդհանրապես, դա եթե դու սպորտսմեն ես, բիզնեսմեն ես եւ այլն, դու պիտի մարդկանց հետ ներկայանաս։ Instagram-ը դա շատ չի ասի հասարակ, բայց շատ հարմար միջոց է, որ դու ներկայանաս մարդկանց դեմ, ներկայացնես քո պրոդուկտը, քո արվեստը եւ այլն եւ այլն։ Ես նմանապես ներկայացնում եմ ինձ, այն ինչ որ ես անում եմ, Instagram-ի շնորհով ձեռք եմ բերել ահագին պրոյեկտներ, ահագին մարդկանց ում հետ շարունակում եմ։ Բայց Instagram-ը վատ կողմ էլ ունի։ Այդ ընթացքում ձուկը վառվում է։ Կարոլինա, դուք իհարկե նշել եք, որ խոհանոցում մեծ գործունեություն չեք ծավալում, բայց փորձը ցույց տվեց, որ դա այդքան էլ այդպես չէ, որովհետև շատ արագ հասցրեցիք նաև մեզ համար պատրաստել աղցան, սեղանին տեղադրված են նաև 2 շատ գեղեցիկ զարդարված եւ հետաքրքիր ուտեստներ։ Մենք գիտենք, թե ով է դա պատրաստել, շնորհակալություն պատրաստողին եւ մենք սպասում ենք մեր հյուրին, չենք հնչեցնի նրա անունը, չենք ասի, թող դա լինի գաղտնիք։ Մենք սրտի թրթիռով սպասում ենք։ Եվ հիմա եկավ այն պահը, երբ դուք պետք է անվանակոչեք այս ոսկերչական աշխատանքը, որովհետև ափսոսում եմ նույնիսկ փորձել, այն հրաշալի կերպով զարդարել եք եւ մատուցել եք։ Հույս ունեմ, որ հենց փորձեք, դեր կարտիկը նույնը կլինի, որովհետև այո սիրուն եմ, բայց նաեւ կարեւոր է որ համնել համապատասխանի տեսքին։ Անունը բացատրեմ ինչու այդ անունը, հետո նոր բարձրաձայն եմ, քանի որ Սաղմոնը դա բոլոր ձկների թագուհին է, թե համարվում, ու քանի որ հենց նենց բրինջի էլի Կարալևսկի բրինձա ես անվանեցի Չորնա Կարալևա, սև թագուհի։ Հրաշալի, խոսքեր չունեմ, ինձ մնում է միայն փորձել։ Եկեք փորձենք։ Լիահույս եմ, որ շատ եմ հավանելու։ Բայց մինչ փորձելը մեզ բարիախորժակ։ Բարիախորժակ։ Լիահույս եմ, որ ամեն բան հրաշալի է լինելու, չեմ համբերում։ Շնորհակալ եմ։
Այստեղ հնչում են թմբուկների զարկերը։ Վաշ վերդիկտ։ Հրաշալի։ Աննկարագրելի շնորհակալություն Գևորգին, ով ձեզ համար բացահայտել է այս ամենի բաղադրատոմսը։ Ամեն բան ուղղակի հիանալի է, խոսքեր չունեմ։ Ճիշտ ձեր ուզած կիսաեփ վիճակում գտնվող բրինձ al dente նշեցիք։ Այո։ Հրաշալի էր ուղղակի, բարի ախորժակ եւ շնորհակալություն անմահական ուտեստի համար։ Շատ շնորհակալ եմ։ Հույսով է, որ ձեր դուրը կգա, եթե իսկապես դա տենց է, ուրեմն ես ավելի հաճախ այդ բլուդը կպատրաստեմ։ Այո, շարունակեք հաճախ գտնվել խոհանոցում, այն ձեզ մոտ լավ է ստացվում։ Շնորհակալ եմ։ Մենք նույնպես շնորհակալ ենք։ Կարոլինա, նախ ափսոսում եմ հիմա սա ուտել, անկեղծ ասած, բայց համել չեմ կարողանում ինձ զսպել, որովհետև շատ համով է, շատ ուղղակի։ Ես հիմա փորձում եմ համեմատել, որովհետև շատ եմ փորձել Գևորգի սարկած ռիզոտոն, դեռ չեմ հասկանում ոնց որ թե նման է։ Նման է թե ավելի լավն է։ Չէ, ավելի լավը հաստատ չլինի։ Լավ։ Բայց չէ, իրոք արժեր 50 կիլոմետր ճանապարհ անցնել այս ամենի համար։ Բարի ախորժակ։ Պլյուս 2500 էլ Երևանից։ Երևանից Մոսկվա, Շիրակավիայով։ Չհասցրեցի։ Դե մի հատ պատմություն պատմեմ, որ շատ շուշուտ ենք, այստեղ ճորդասաները մերից գիտեն, շատ լավ անձնակազմ Շիրակավիայի մոտ, ու միշտ որ աչքերով սենց հեռվից տեսնում ենք իրար, մեկ էլ արդեն բարձրությունը առնում ենք, թռնում ենք, когда уже можно ремни пристегнуть, մեկ է տենանք մեր ճորդասաները գալիս է, մեր Աքսանը, մեր ստյուարտեսը սենց սպասում եմ, եկեք ուտենք, ասում եմ դա մենակարը հայկական ավիակամպանիայում լինի, սպասում եմ, եկեք ուտենք։ Շնորհակալություն և բարի ախորժակ։ Շնորհակալ, կսպասեմ ձեզ էլի։ Կարոլինա, խնդրում եմ այլևս երբեք ձեզ չթերագնահատեք, որովհետև դուք խոհանոցում իրոք հրաշալի եք գործում, ապացույցը այն էր, ինչ որ դուք պատրաստել եք մեզ համար, շնորհակալություն համեղ ընթրիքի համար, ինչպես նաև շնորհակալություն հաճելի զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, էլի կսպասեմ ձեզ։ Շնորհակալություն, հաջողություն։ Տեսցեմ։ Ճիշտն ասած, մեծ բավականություն ստացա։ Գիտեք, մենք ապրելով շարունակ, տարիներ շարունակ հայրենիքից դուրս մնում ենք կարոտ հյուր ընդնելու, հյուր գնալու, ուղղակի սենց հարազատական մթնոլորտ ստեղծելու։ Եվ այսօր ես հասկացա, որ ինչքան էլ ծանրաբեռնված լինենք, մենք պետք է պարտավորենք ուղղակի գտնել ժամանակ հյուր գնալու, հյուր ընդնելու։ Я не сладкий совсем, я созрел для решений. Притворяться устал от таких отношений. Натуральный во всем, и таким будет ужин. Я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин. Շիրակավիա, հարմարավետություն, հուսալիություն և ջերմ մթնոլորտ յուրաքանչյուր չվերթի ժամանակ։ Բարձրակարգ եւ հատնտիր ձավարեղեն Մարանի գից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Arabica cappuccino. Enjoy rich and creamy foam with choco granule. Arabica cappuccino. Authentic cafe experience anytime, anywhere. Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control. Проверенное качество природного продукта.